Հայաստանը հապկից դուրս գալու մասին երբեք չի խոսել, բայց Երևանին մտահոգում է կազմակերպության վերաբերմունքը Հայաստանի հանդեպ։ Տպավորություն է ստեղծվում, որ հապկն է հեռանում տարածաշրջանից։ Ալեն Սիմոնյանի խոսքով հենց այդ վերաբերմունքն է տրամագծորեն փոխել կազմակերպության մասին հանրային կարծիքը։ Ադրբեջանն ամենօր խախտում է հրադադարի ռեժիմը, ինչի հետևանքով զոհեր են կունենում։ Հապկի որոշակի պասիվությունը, ինչպես նաև մեր առանձին դաշնակիցների պաշտոնական հայտարարությունները պատճառ դարձան, որ կազմակերպության վերաբերյալ հասարակական տրամադրությունները էական փոփոխությունների ենթարկվեն Հայաստանում։ Ազգային ժողովի նախագահ խոսել է նաև Արցախում ադրբեջանական սադրանքների մասին։ Ալեն Սիմոնյանի խոսքով Ադրբեջանը հող է նախապատրաստում Բերձորի միջանցքը փակելու համար։ Նա շեշտել է միջանցքի կարևորագույն հումանիտար նշանակությունը Լեռնային Ղարաբաղի հայերի կենսապահովման համար։ Այսօր մեր առջև խնդիր է դրված պաշտպանել Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։ Ադրբեջանը սկսել է հայտարարել, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրն այլևս գոյություն չունի, ինչպես նաև գոյություն չունի Լեռնային Ղարաբաղի բնիկ հայ բնակչություն հասկացություն։ Օրերս Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը պահանջել է, որ Ռուսաստանի խաղաղապահներն այլևս չօգտագործեն Լեռնային Ղարաբաղ անվանումը և հայկական տեղանունները։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարն էլ անդրադարձել է Հայաստանին օգնություն ցուցաբերելու մասին որոշման նախագծին։ Ստանիսլավ Զասի խոսքով որոշումը պետք է ստորագրել։ ՀԱՊԿ երկրների տարբեր դիրքորոշումների պատճառով հնարավոր չեղավ ընդունել այս նախագիծը։ Հուսով եմ, որ որոշակի վերանայումից հետո կհասնենք դրա ստորագրմանը և այդ միջոցների ընդունմանը։ Վստահ եմ, որ դա պետք է նաև Հայաստանին։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի գնահատմամբ Եվրասիական տարածքում անվտանգային վիճակը, նաև միջազգային անվտանգությունը մեծ մասամբ կախված կլինի Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողությունների արդյունքից։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։